Եթե դատարանը որոշեր, որ պետք է արտաքսի Վարդան Ղուկասյանին, դա նշանակում էր, որ Վարդան Ղուկասյանը պարտավորություն ունի ինքնուրույն արդեն դուրս գալու Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմաններից։ Դատական ակտը տվյալ երկրի ներպետական օրենքով օրինական ուժ է ստանում մեկ ամսվա ընթացքում։ Այսինքն, եթե մեկ ամսվա ընթացքում Վարդան Ղուկասյանը եւ փաստաբանները բողոքարկեն այդ դատական ակտը, այն օրինական ուժ չի ստանում եւ, այսպես ասած, ժողովրդի լեզվով ասած, դառնում է թուղթ։ Ինչ վերաբերում է հետագա ընթացքի հետ կապված, Վարդան Ղուկասյանը ունի բազմաթիվ այլ տարբերակներ։ Տարբերակ առաջին՝ դուրս է գալիս երկրից, երրորդ երկիր է գնում, քիչ առաջ ես ներկայացրեցի կարգը, էլ չեմ մանրամասնում։